Պարոն Մարգարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին, և այսպես այսօրվա մեր հիմնական թեման լինելու է երեկ Մայր տաճարում ինչ տեղի ունեցավ։ Ըստ էության, այս իշխանությունը մնացել է ուժով և պարտադրանքով, որտեղ տեսանք հրապարակումներ էլ եղան, բերված իրենց այսպես կոչված աջակիցների հույսին, 100-ից մաքսիմում 150 հոգի մարդ, ովքեր եկել էին վեհարան և ինչ որ վանկարկումներ էին անում, բայց շատերը նաև գլխիկոր ուղղակի հեռանում էին Մայր տաճարից, և դրան զուգահեռ մեր հավատավոր ժողովուրդը այնտեղ էր և տեսանք ինչ տեղի ունեցավ։ Հիմա կխնդրեմ այս ամենի հետ կապված ձեր մեկնաբանությունը, նաև երեկ ժամերգության ժամանակ վեհափառի խոսքը ինչպես եք մեկնաբանում, համեցեք։ Շնորհակալություն։ Ուրեմն միանշանակ կարելի արձանագրել, որ երեկ թե Նիկոլ Փաշինյանը և թե 10 իրադավները հստակ պարտություն կրեցին, պլանավորված այդպես աշխատանք էր, ես կարծում եմ։ Հիմա հիմնականում այդպես կարելի է գնահատել, որ Նիկոլը գուցե նախնական մի փորձ էր անում գնահատելու համար, թե որքան հնարավորություն ունի այդպես ուղղակի գրոհ կազմակերպելու, նաև, ասենք, ժողովրդային աջակցության չափն էր ուզում չափել, թե ինչպիսի աջակցություն է վայելում վեհափառ հայրապետը։ Եվ բարեբախտաբար ժողովրդային աջակցությունը չափազանց ուշագրավ էր և մեծ էր, այնքան որ, ինչպես արդեն դուք նշեցիք, ընդհանրապես որևիցե բան չկարողացան անել և գլխիկոր հեռացան։ Եվ հետաքրքիր է, որ ընդհանրապես նույն մարդիկ են, այսինքն, եթե նայեք նույն դեմքերը, ովքեր պատարագից պատարագ Նիկոլ Փաշինյանի ավտոբուսով նստած գյուղից գյուղ, քաղաքից քաղաք շրջում են Նիկոլի հետ, տարբեր, այդպես ասած, կեղծ պատարագների ներկայացումների են մասնակցում և այնտեղ թիվ են ապահովում Նիկոլ Փաշինյանի համար, նույն մարդիկ էլ երեկ եկել էին իբր աջակցելու 10 եպիսկոպոսներին։ Հիմա նախկին օրը եպիսկոպոսները հայտարարություն էին տարածել, հիմա մտածելով, որ այդպես ասած ժողովուրդը պիտի գա այդտեղ հավաքի, բայց տեսանք, դե հիմնականում այն ակնկալիքը, որ իրենք ունեին, դա իրականություն չդարձավ, և ունեցանք այն, ինչ որ ունեցանք, բարեբախտաբար հիմա դա բացարձակ ձախողում էր։ Ավելի, ես կարծում եմ, շատ ավելի ողորմելի վիճակի մեջ հայտնվեցին այդ 10 տիրադավ, այսպես կոչված սրբազանները, որոնք վերջում տեսանք, ինչպես 10-ին խցկել էին մեկ հատ գազելի մեջ ոստիկանների ուղակցությամբ, իրենց հեռացրեցին։ Հիմա դուք պատկերացրեք, մի հատ սրբազան հայր, որ մի ամբողջ թեմի, այդպես ասած, հոգևոր առաջնորդությունը իրեն է վստահված եղել ժամանակին, և այդ հոգևոր, այդպես ասած, ինքը այնտեղ ունեցել է փառք, պատիվ, այդպես ասած, իրեն ամեն կերպ մեծարել են, հիմա հասել է մի տեղ Նիկոլին ծառայելու շնորհիվ, որ իրեն, այդպես ասած, խցկում են մի հատ գազելի մեջ և ոստիկանների, այդպես ասած, օգնությամբ կարողանում է իր սեփական ժողովրդից ապահով մնալ և, այդպես ասած, հեռանալ վայրից։ Սա ուղղակի իրենց համար ձախողում էր և կարծում եմ, շատ հստակ կերպով Նիկոլ Փաշինյանը ապտակը ստացավ և հասկացավ, որ ամեն դեպքում եկեղեցին այն կառույցը չի, որին ինքը կարող է մոտենալ։ Սա մի կարմիր գիծ է, որի հատելը նույնիսկ շատ ՔՊԱ-ականների համար, իսկ կարծում եմ, այդպես ասած, ցավալի է և անթույլատրելի է։ Հիմա ես երեկ մի շատ հետաքրքիր դեպքի ականատես եղա, իմ ֆեյսբուքյան էջում էլ դրել էի դա, news.am-ի տեսագրությունների մեջ, YouTube-ի ալիքներով հանդիպեցի պատահաբար։ Ուրեմն իմ իրանահայ հին բարեկամներից մեկը կա, որ ի դեպ ՔՊԱ-ականն է դժբախտաբար, 2018 թվականին մասնակցել էր հեղափոխությանը, շատ, այսպես ասած, ոգևորված էր հեղափոխության գաղափարներով, արժեքներով, բաներով, որ այդ այսպես կոչված հեղափոխությունը ցանկանում էր բերել։ Ի դեպ ինքը հայրենադարձվել է 1990-ական թվականին, այդ ծանր ու դժվարին պայմաններում է հայրենադարձվել Հայաստան և այստեղ բնակվել է։ Ուրեմն 2021 թվականին այդ իմ բարեկամը, ուրեմն, ՔՊԻ ցուցակի մեջ էր, բայց հետո ես էլ հիմնականում բարձրաձայնեցի, որ ինքը երկքաղաքացի է, չի կարող լինել ցուցակի մեջ, և ցուցակից դուրս դրվեց։ Ուզում եմ ասել, որ ինչ աստիճանի ինքը այսպես կապված ա եղել ՔՊԻ հետ, բայց երեկ նկատեցի, որ ինքը հակառակ ճակատում էր կանգնած և շատ հետաքրքիր կերպով հանդիմանում էր կարգալույծ եղած հոգևորականներին, քահանաներին, ովքեր չեն ենթարկվել իրենց կարգալույծ լինելու հրահանգին և դեռ հոգևորականի հագուստ են կրում, և շատ այդպես վերջին շրջանի գրառումներն էլ մոտավորապես էս նույնն ա ցույց տալիս։ Խոսքս էն ա, որ հիմնականում այդ եկեղեցին, հայոց առաքելական սուրբ եկեղեցին, կաթողիկոսը, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը, դրանք կարմիր գծեր են, որոնք Նիկոլը հատելով մի տեսակ կարծես ինքը գրել է, այդպես ասած, մեր մահապարտական գործողության է գնացել։ Բարեբախտաբար դա մեր օգտին է վերջանում, որտեղ գնալով դա հարվածում է նաև իր վարկանիշին, և տեսնում եք մարդիկ, ովքեր մինչև երեկ իրեն պաշտպանում էին, հիմա գոնե այս հարցում առնվազն իրենց տեսակետը չեն կիսում եւ շատ հստակ կերպով նույն ճակատում են կանգնած, պաշտպանում են կաթողիկոսին, նրա տված որոշումները, կարգալույծ անելու որոշումը պաշտպանում էր եւ հանդիմանում էր, որ դուք ինչ իրավունքով եք հագուստ կրում, եթե կարգալույծ եք եղել, եթե ձեր պաշտոնավարման վայրը լքել եք, ինչպես եք ոստիկաններին էր հանդիման, որ չեք ամաչում, դուք ոստիկաններով եք շրջապատված որպես քահանաներ, այնպես ասած, ման գալիս։ Հիմա շատ հետաքրքիր է, որ հոգևորականի ծառայությունը ինչ է, հոգևորականի կոչում է նա, որ ինքը կարողանա ժողովրդի հետ շփման մեջ մտնի, իր ծուխին, որ իրեն վստահվել է, կամ եթե բարձրաստիճան հոգևորական այն թեմը, որ իրեն վստահվել է, նրան կարողանա առաջնորդի, այդպես ասած, գլխավորի եւ հարգանք պատիվ վայր։ Հիմա այս մարդիկ հասել են միտեղ, որ իրենց սեփական ժողովրդից պետք է պաշտպանեն Նիկոլի ոստիկանները, այսպես ասած, անվտանգության ծառայության ուժերը, եւ սա ստորացման ամենա, այդպես ասած, ամենաստորին կետն է, որ այս մարդիկ կարող էին հասնել։ Ես չգիտեմ իսկապես այս մարդկանց վրա Նիկոլը ինչպիսի կոմպրոմատներ ունի, որ այս մարդիկ պատրաստ են այսպիսի ծառայության գնալ, այսպես նվաստանալ իրենց ժողովրդի մոտ, բայց հանկարծ Նիկոլը չլինի այդ կոմպրոմատները, այդպես ասած, հրապարակի կամ Երևան հանի։ Ամեն դեպքում, եթե եկեղեցու մեջ խնդիր էլ եղել է, հենց նման, այդպես ասած, հոգևորականների շնորհիվ է եղել, որոնք բարեբախտաբար հիմա Նիկոլը գոնե մի լավություն արեց, որ այս մարդի կեղտը ջրի երես եկավ, պարզվեց, եւ հիմա կարծում եմ սրանից հետո նաեւ եկեղեցին է մաքրվելու եւ մնալու այն բյուրեղ մաքուր եկեղեցին, այն բանը, որ մենք կարծում եմ պետք է հասնենք եկեղեցին, դրան հասնելու է, եւ Նիկոլի, այսպես ասած, կատարած աշխատանքը ճիշտ հակառակ արդյունքն է տալիս, բարեբախտաբար հօգուտ մեզ։ Հիմա չգիտեմ Նիկոլի հաջորդ քայլը ինչ ա լինելու այս հերթական պարտությունից հետո, որտեւ ես կարծում եմ սա իր հերթական փամփուշտներից մեկն էր կրակեց, ինքը հիմնականում փորձում էր եկեղեցու մեջ պառակտում գցել, երեկ էլ տեսանք ինքը կողք էր կանգնել, եպիսկոպոսներին էր առաջ գցել այդ տիրադավներին, որպեսզի նրանք ժողովրդին հրահրեն տանեն, դա էլ չստացվեց հիմա։ Վերջին շրջանում ինչ անում է, մի տեսակ այդպես փակուղու մեջ է մտնում, իր Նիկոլը դեմ հանդիման է գալիս կոշտ պատի, չի կարողանում առաջ գնալ։ Հիմա վերջի քայլը գուցե լինի, այսինքն վեհափառին կալանավորել, որ ես չեմ կարծում դրա համարձակությունը, հանդգնություն ունենա, որտեվ երեկվա այդ աջակցությունը, որ ցուցաբերվեց ժողովրդի կողմից, կարծում եմ խելացի մարդը կհասկանա, որ դա այն կարմիր գիծն է, որ ինքը չպետք է հատի։ Ամեն դեպքում հիմա պիտի սպասենք, տեսնենք հաջորդ քայլերը ինչ ա լինելու, բայց ամեն դեպքում վեհափառ հայրապետի անկեղծ ասած խոսքը ես մանրամասնությամբ դեռ չեմ հասել լսեմ, մեր մոտ աշխատանքային օրեր թողել էի այս գիշեր մի քիչ ավելի մանրամասնությամբ լսեմ, բայց ընդհանրությամբ որ ծանոթացա, ամեն դեպքում միասնականության, եկեղեցուն կողքին կանգնելու կոչերը եւ ամեն դեպքում դա է, որ այսօր մեզ համար կարեւոր է, որ չտրվենք սադրանքներին, ու նաև կարծում եմ, եթե չեմ սխալվում, նաև եպիսկոպոսներին կոչ արվել, որ մեկ անգամ եւս վերանայեն եւ վերադառնան եւ հասկանան, որ ինչպիսի սխալ ընթացքի մեջ են դրվում, որտեղ Նիկոլը ամեն դեպքում այս պահին այդ տիրադավների միջոցով, այդ ներքին, այդպես ասած, անոն դավադիրների միջոցով է փորձում եկեղեցու հիմքերը քանդել։ Հուսով եմ, որ եթե մի փոքր, այդպես ասած, իրենց կոչումի հանդեպ հավատարմություն դեռ այդ մարդկանց մեջ կա, կհասկանան, թե ինչպիսի վտանգավոր ճանապարհի մեջ են գնալու։ Մեկը, ասենք հիմա վաղը հանկարծ, Աստված մի արասցե, եթե ինչ որտեղ Գարեգին Վեհափառը տեղիք տվեց եւ հրաժարական էլ տվեց, մեկը այդ մարդիկ այլևս ոչնչացած են որպես հոգևորականներ, այս իրավիճակով, որ երեկ ստեղծվեց իրենց համար, այս ընթացքում, որ իրենք կիրառել են, ամեն դեպքում որևէ պաշտոն ստանձնելու հավակնություն, կարծում եմ, իրենք չպետք է ունենան, իրենք ամեն դեպքում այս պայմաններում զրոյացված հոգևորականներ են իրենց հեղինակությամբ, իրենց ամբողջ անցյալ վաստակը դրել են, այդպես ասած, սկուտեղի վրա նվիրել են Նիկոլ Փաշինյանին։ Եթե ինչ որ հիմա մի փոքր հույս էլ եթե ունեն, դա վերադարձն է, իրենց խելքի գալն է եւ այդպես ասած ճիշտ ուղղության վրա հայտնվելն է։ Հիմա այս շանսից կօգտվեն, չեն օգտվի, արդեն մնում է իրենց, բայց մեկը ասում եմ, այս իրավիճակից շահող չէ, որովհետեւ մեկը չի լինելու։ Բայց հիմա եթե ուզում եմ ընդհանրության մեջ նայեմ, երեկվա երևույթը ամեն կերպ իմ համար նաև այդպես ասած հաճելի չէր։ Մենք չպետք է ամեն դեպքում հասնեինք այստեղ, որ ամեն դեպքում այդպիսի մենք մեր այդպես ասած պաշտպանության խրամատը հասներ արդեն Վեհարան կամ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածի դռներին։ Մենք այդ ճակատը պետք է շատ ավելի հեռու տեղ պահեինք եւ փորձեինք այնտեղ պաշտպանվել, բայց ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը ամեն դեպք ցավոք սրտի ունենալով լիազորություններ, տիրապետելով իրավիճակին, ունենալով անվտանգության ուժերի, իրավապահ ուժերի հովանավորությունը, պաշտպանությունը, նաև ցավոք սրտի միջազգային այդպես այս հարցում նաև աջակցություն, տեսնում եք ինչպիսի քար լռություն են պահում, կարողանում է ինչ ուզում է անել եւ ցավոք սրտի այդպես ասած զոռբայությամբ փորձում է իր ուզած իրականություն դարձնել։ Ամեն դեպքում մենք վերջին այդպես ասած խրամատներում պայքարում ենք, պաշտպանում ենք, եւ պատիվ մեր ընդդիմությանը, բոլոր ովքեր նրանց, ովքեր երեկ պատնեշի վրա էին, ես օրինակ տեսա ինչպես էին այսօրվա ընդդիմությունը միահամուռ միացած կերպով պատնեշ էին կազմել, որպեսզի թույլ չտային, որպեսզի այդ դավաճանները կարողանան մուտք գործել մայր տաճար, պղծեն, եւ բարեբախտաբար հաջողվեց մեզ։ Հուսով եմ, որ սրանից հետո դա նույնպես կհաջողվի եւ մենք ոչ միայն կհաջողվի այդտեղ պաշտպանել, այլ կփորձենք որքան հնարավոր այս վտանգը հեռու պահել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից։ Այս աղմուկը, որ բարձրացվում է եկեղեցում, երբեք չի կարող խաթարել մեր առաքելությունը։ Ամենայն հայոց կաթողիկոսի ըստ էության առաջին խոսքերից մեկն էր Մայր տաճարում։ Եվ երբ որ դուք ասացիք, երևի այս մարդկանց միակ փրկությունը այն է, որ դարձի գան եւ այս տիրադավները ուշքի գան, բայց մենք տեսանք նաև երեկ մինչև ժամերգությունը Մայր տաճարը եւս մեկ անգամ հաղորդագրություն տարածեց, կոչ անելով ուղղակի դադարեցնել այս ամենը։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, իրոք շանս ունեն իրենք, թե այլևս վերջացած մարդիկ են։ Իրենք, գիտեք, ամեն դեպքում մեր հոգևոր, այդպես ասած, եկեղեցական միշտ էլ ապաշխարության, այդպես ասած, դուռը բաց է մնում, հիմա Աստված ներում է, եթե որից է մեկը ապաշխարում է, իր թողություն է խնդրում, ամեն դեպքում Աստված եթե ներում է, մենք էլ հավանաբար պարտավոր կլինենք, կարող ենք դա անել, բայց դա կախված է իրենցից, իրենք կորոշեն վերադառնալ, այդպես ասած, այս սխալ ճանապարհից, սխալ ընթացքից, որ իրենք կիրառել են։ Ամեն դեպքում սա լավ տեղ չի տանելու, իրենք պետք է հասկանան, որ վերջում ամեն դեպքում շահողը մեկը իրենք չեն լինելու, այսինքն պատկերացնեն, որ իրենք հաղթելու են, իրենց համար ոչ մի հաղթանակ չկա, նույնիսկ եթե կարողանան ինչ-որ տեղ, այդպես ասած, հանգեն, Աստված մի արասեն, թե որ վեհափառ հայրապետին էլ, այդպես ասած, պարտադրեն, որ հրաժարական տա, մեկը իրենք այս ամեն ինչի հաղթողը չեն լինելու, հաղթողը Նիկոլն է լինելու եւ չարժի, որ Նիկոլի հաղթանակի համար իրենք ամբողջ վաստակը, որ ունեցել են իրենց հոգեվոր կյանքում, դրել են ոտնատակ եւ այսպես այս ճանապարհով գնում է, բայց գիտեք, հիմա որոշ կարմիր գծեր էլ կա, որ եթե դու հատում ես, այլևս դրանց վերականգնելը հնարավոր չի, այսինքն հիմա որպես հոգևորական, եթե դու նվաստանում ես, այլևս քո այդ նախկին հեղինակությունը չես ունենում, որովհետև այդ մարդիկ ամեն դեպքում թեմեր են ղեկավարում, իրենց այդ ձեռքի տակ հոգևորականներ են աշխատում իրենց հսկողության տակ։ Հիմա վաղ ինչ երեսով են վերադառնալու, նույնիսկ եթե ապաշխարեն էլ։ Հիմա ապաշխարությունը կարող է իրենց մեղքերի թողություն տալու իմաստով լինի, բայց մեկ է իրենց եկեղեցական կյանքում այս մարդիկ դժվար կարող են վերականգնել, բայց ամեն դեպքում չծառայելով Նիկոլին կարող են, այդպես ասած, օգուտ տալ մեր եկեղեցուն, որպեսզի մենք այս փակուղային վիճակից, որ Նիկոլը միտումնավոր կերպով տանում է, մտցնում է իրավիճակը, փրկվենք, որովհետև ասում եմ, այս իրավիճակից վերջին հաշվով, եթե ինչ որտեղ ինչ որ շանս էլ ունենան, Նիկոլն է հաջողելու եւ մենք չպետք է անենք մի բան, որ Նիկոլը կարողանա հաջողի։ Մարդիկ, ովքեր հավակնում են, որ ծառայում են եկեղեցուն, պետք է իրենց ամբողջ ցանկացած քայլ ուղղված լինի եկեղեցու, այդպես ասած, դիրքի բարձրացման, հեղինակության բարձրացմանը, բայց տեսնում ենք, թե հիմա իրավիճակը այնպես է լինում, որ մարդիկ գալիս են, լցվում են վառարանի բակ, նկատեցին վիդեոների մեջ, նույնիսկ մի քանի հոգի այդպես շշեր էին նետում դեպի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին տաճարը, իսկապես անընդունելի երևույթներ ա սրանք, որի դրա ամբողջ պատասխանատվությունը դրված է ոչ միայն Նիկոլ Փաշինյանի, այլ նաև այդ 10 տիրադավների վրա, եւ իրենք պիտի հասկանան, որ ինչպիսի ճանապարհով են գնում եւ ինչպիսի իրավիճակ են ստեղծել եկեղեցու շուրջ իրենց այդ հայտարարություններով, որ տարածում են։ Մենք երեկ նաև տեսանք, թե այդ ամենաակտիվը, այսպես ասենք, հա, այդ Թալինի համայնքապետին նախ ինչ խայտառակ կեցվածք ու ձևով էր ինքը իրեն պահում հերոսածին զոհվածի ծնողի հետ շփման ժամանակ եւ ինչ շփում, այսինքն այնտեղ հեռավորության վրից անգամ, որտեղ իրենք ոստիկանական զորքով էին ուղղակի պաշտպանված, փակված, եւ այնուհետեւ մայր տաճարի դռների մոտ հայհոյում էր հոգեւորականներին։ Սա ով է, սա ինչի դրսևորում է, ինչ ունեք ասելու սրա նմաններին։ Եկեք ԿՊԱ-ականների արարքներին գնահատական չտանք, այս մարդիկ արդեն 7-8 տարի այս մարդկանց ճանաչում ենք եւ բոլորս արդեն մինչեւ իրենց ողն ու ծուծը մեզ համար բացահայտված է, գիտենք այս մարդիկ ով են իրենց գռեհկությամբ, անդաստիարակությամբ։ Գիտեք, հիմա շատ հետաքրքիր է, որ մի քանի օր առաջ հենց ինքը Նիկոլը խոսում էր, որ կանոնագիրք են, կանոնադրություն են մշակել, որպեսզի այլևս չհայհոյեն։ Հիմա իրենք իրենց շեֆի այդպես տարածած հայտարարությանը ճիշտ հակառակն են գնում, հայհոյում են, այդպիսի պահվածք են իրենցից դրսևորում։ Ինչ ասեմ, որևիցե բան, նույնիսկ խոսալը իսկ վատ եմ զգում այս մարդկանց անդրադառնալը, որտեվ իսկապես անդրադառնալու կամ իրենց մասին խոսելու ոչ արժեքն ունեն, ոչ էլ կարևոր է, որ իրենց արտադրվեն։ Ես ասեցի, իմ համար չափանիշը այն է, որ նույնիսկ հենց իրենց ԿՊԱ-ականները հայտնվել են մեկ իրավիճակի մեջ, որ դեմ են դուրս գալիս հենց Նիկոլի նման վարքագծի, որ եկեղեցու դեմ այդպիսի վերաբերմունք է ցուցաբերում, կարծում եմ սա ամենահստակ դիրքորոշումը, թե այսօր ինչ իրավիճակ է տիրում իրենց շարքերում եւ, այդպես ասած, Նիկոլի այդ քայլերը ինչպիսի իրավիճակ է ստեղծել։ Ամեն դեպքում ԿՊԱ-ականների մեջ էլ կան անքաղաքավարիներ, ինչպես արդեն դուք նշեցիք, երեկ տեսանք իրեն պահվածք։ Մարդիկ էլ կան, որ ամեն դեպքում հիմա մի ինչ-որ մակարդակ ունենալով հասկանում են, որ եկեղեցին այն կառույցն է, որ չպետք է իրեն մոտենաս, այդ սրբությունը պետք է պահպանվի, հատկապես եթե սփյուռքահայեր են, սփյուռքում հոգևոր այդ մշակույթի մեջ են մեծացել, եկեղեցու դերակատարությունը զգացել են, հասկացել են ինչա, ամեն դեպքում մի քիչ տարբեր են նայում եկեղեցու դերակատարության եւ իրենց համար անընդունելի է այս արշավը, որը սկսվել է եկեղեցու դեմ, եւ տեսնում ենք, անկախ նրանից, որ ԿՊԱ-ական են կամ ինչպիսի գաղափարներ ունեն, մեկը դեմ են գնում Նիկոլ Փաշինյանի այս քայլերին, եւ կարծում եմ այդ գոնե այդ արարքի համար ես կարծում եմ այդ մարդկանց պետք է ինչ-որ չափով գնահատական գնահատել, չեմ ուզում, գուցե սխալներ թույլ տրվի, բայց գոնե եկեղեցու հարցում իրենց այդ մոտեցումը ես կարծում եմ գնահատականի արժանի է, որ չեն գնում կանգնեն այդ լպիչների կողքին, ես կանգնեն սկսեն հայհոյել եկեղեցու։ Երեկ ամեն դեպքում, այո, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, ընդդիմադիր համայնքը, այսպես ասենք, հա, միասնաբար գործեց, բայց նաև ուշ երեկոյան Իշխան Սաղաթելյանը հաղորդագրություն տարածեց, տեսաուղերձ, որում նշեց, որ շնորհիվ մեր հայրենակիցների այն դավադիր ծրագիրը, որը պլանավորել էր այս իշխանությունը ի դեմս Փաշինյանի, տապալվեց, բայց զգոնությունը կորցնել չի կարելի։ Առաջիկայում մոտավորապես կանխատեսումներ ունեք, ինքը ինչ քայլերի կարող է դիմել։ Տեսեք, Նիկոլի բնավորությունը, կարծում եմ, բոլորս արդեն ծանոթ ենք դրան։ Ինքը պարտությունը չի հանդուրժում, թեև Ալիևի մոտ, այդպես ասած, այնտեղ նստած, այդպես ասած, գլուխը կախ, հլու հնազանդ ինչ որ Ալիևն ասում է, ընդունում է, բայց ամբողջ այդ մուրը գալիս է ներսում եւ իր ժողովրդի վրա իր իրավապահ ուժերի, անվտանգության ծառայության այդ աջակցության շնորհիվ փորձում է վրեժը ժողովրդից լուծել եւ ցանկացած պարտություն, որ այստեղ կրում է ներքին դաշտում, մենք տեսնում ենք իր հաջորդ քայլը ավելի այսպես համարձակ փորձում է, այդպես ասած, ավելի կոշտ եւ համարձակ քայլերի գնալ եւ հիմա պիտի սպասենք, տեսնենք հաջորդ քայլը ինչ ա լինելու։ Հիմա պատկերացնել, որ ինքը հրաժարվելու, ասելու ներողություն, ես սխալվել եմ, օքեյ, վեհափառ հայրապետը մնա, կարծում եմ Նիկոլի բնավորությունը ճանաչելով բոլորս հասկանում ենք դա չի անելու, ամեն դեպքում ինքը հիմա նոր բան է պլանավորելու, թե ինչ ա լինելու, ասում եմ, հիմա մի քիչ դժվար է գնահատել եւ կարծում եմ հենց այդ պատճառով էր, որ Իշխան Սաղաթելյան ասա մենք պետք է մեր զգոնությունը պահպանենք, որտեղ ցանկացած պահ այս մարդից կարող է մի ինչ-որ անակնկալ, մի ինչ-որ քայլի ակնկալիք ունենալ եւ պիտի պատրաստ լինենք իր ցանկացած քայլի։ Միանգամից տեսանք այդ հայտարարությունը մի գիշերվա մեջ տարածեցին։ Նախկին օրերի դրա մասին խոսք չկար, միանգամից ասացին վաղը հավաքվում ենք մայր, ասինքն պիտի հենց այդքան զգաստ լինել, զգոն լինել, եթե հիմա մի բան են հայտարարում, վաղը աշխատանք տանելով մենք պիտի կարողանանք դրան, այդպես ասած, հակազդելու հնարավորություններ ունենալ։ Բայց մի հետաքրքիր բան էլ կար, իսկ կարծում եմ երեկվա այդ արշավը, որ կազմակերպեց Նիկոլ Փաշինյանը, պատահաբար չէր, այսինքն պատահաբար չէր ընտրվել այդ ամեն ինչը եւ պարտականություն դրել էր եպիսկոպոսների վրա, կարծում եմ ինչ որ ուրիշ թեմա նաև կոծկելու իրենք նպատակ ունեին։ Եթե հետևած լուրերին հաստատ հետևել եք, որ երեկ առաջին անգամ համար Ադրբեջանից նավթամթերք ա ներմուծվել Հայաստան, կարծում եմ պատմության մեջ առաջին դեպքն է, որտեղ նախկինը, որ եղավ մի քանի ամիս առաջ, ղազախական, եթե չեմ սխալվում, ցորեն էր, որ Ադրբեջանի ճանապարհով եկավ, այսինքն ադրբեջանական արտադրություն չէր, բայց հիմա արդեն ադրբեջանական, եթե չեմ սխալվում, բենզին թե նավթամթերք ա ներկրվել Հայաստան, լուրը հենց երեկ տարածվեց, բայց այնքան էս եկեղեցու վրա հարձակման լուրը ավելի խոշոր եւ կարեւոր էր, մի տեսակ կարծես այդ լուրը մնաց ստվերի տակ եւ կարծում եմ այս ամեն ինչը Նիկոլը նաեւ դրա համար էր կազմակերպել, որտեղ հավանաբար պայմանավորվածություն ուներ Ալիևի հետ, որ անպայման պիտի այդ ճանապարհը բացվի, այդ նավթամթերքը գա, մտնի, որպես այդպես ասած մի ինչ-որ քայլ Ադրբեջանի կողմից պետք է իրականություն դառնա, բայց նաև մտահոգ էր, որ ինչ-որ արձագանք կունենամ, ամեն դեպք եկեղեցով կարողացավ մի տեսակ ստվերի տակ տանել այդ լուրը, բայց կարծում եմ նաև մենք պետք է ուշադիր լինենք, որ զուգահեռաբար Նիկոլը միայն եկեղեցու խնդրով չի, որ դավաճանությամբ առաջ է գնում, այդ ոլորտում էլ չափազանց վտանգավոր քայլեր են տեղի ունենում այս պահին, նույնքան վտանգավոր, որքան ասենք եկեղեցու դեմ հարձակումն է։ Եվ երեկ ճեպազրույցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը, երբ ասում է, ինքը չի կազմակերպել, բայց աջակցում է, եւ նորից իրենք շարունակում են պնդել, որ Հայաստանը կաթողիկոս չունի, բայց եւ մենք տեսանք նաեւ երեկ Գարազ թեմի առաջնորդը ի պատասխան ասաց Հայաստանը վարչապետ չունի։ Խնդրեմ այս մասով իր դիրքորոշումը Նիկոլ Փաշինյանի, որ չի կազմակերպել, բայց աջակցում է։ Ասենք Նիկոլը կարող է իր սեփական կարծիքն ունենալ, ասել կաթողիկոս կա թե չկա, ինքը որպես Հայաստանի Հանրապետության մեկ քաղաքացի ունի մեկ ձայն, կարող է չընդունել, հիմա իր իրավունքն է անձնական, բայց այն որ Հայաստանի Հանրապետությունում կաթողիկոս կա եւ կաթողիկոսը ամենայն հայոց կաթողիկոս Նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին երկրորդ կաթողիկոսն է։ Երեկ կարծում եմ ժողովուրդը շատ հստակ կերպով դա ապացուցեց եւ ասում եմ ապտակ էր Նիկոլ Փաշինյանին։ Հիմա դրանից հետո թող կանի տեսախցիկները ինչ ուզում է հայտարարի, թող հայտարարի, բայց ինչ որ ինքը չի մասնակցել, գիտեք, դա իր ճարպիկությունից է, որտեվ ինքը մտահոգ է, թե ինչպիսի իրավիճակ է ստեղծվելու, ինչպիսի աջակցություն կունենա, ինքը չէր ցանկանում ուղղակիորեն միջամտություն ունենար, տեսնում եք հիմա երեկ էր ինքը կողք է կանգնել, ձեռքերը լվանում, ասում է ինձի կապ չունի, 10 եպիսկոպոսներին առաջ գցել, եթե հաջողեր, վերջում այդ հաջողությունը կաներ Իրանը, որտեղ վերջնաշով այդ 10 եպիսկոպոսները նաև իրան էին հնազանդվում, եթե Աստված մի ասա հաջողվեն, բայց դե պարտության դեպքում ինչպես տեղի ունեցավ ձախողումը, տեսնում եք ձեռքերը լվանում, ասում են ինձի կապ չունի, ամեն դեպքում հեղինակազրկումը մնում է այդ 10 իրադավներին, իսկ Պարզ Նիկոլ է, որ ասում է ես իրենք չեմ ցույցը կազմակերպել, ինձի կապ չունի։ Բնական է իրանք ինքնագլուխ։ Բնական է իրանք ինքնագլուխ չեն գործի, ով չգիտի, որ այդ ամեն ինչի թիկունքում Նիկոլն է կանգնած, բայց դե հիմա թղթի վրա ինքը ասում է, այո, ես չեմ հայտարարություն տարածել, հայտարարություն այդ 10, պես ասած, եպիսկոպոսները կամ արքեպիսկոպոսներն են տարածել, բայց դե կարծում եմ Հայաստանում միայն ինքն է հավատում իր ասածներին, բոլորն էլ կարծում եմ արդեն շատ հստակ գիտեն, որ այդ մարդիկ ամեն դեպքում անկախ չեն աշխատում, եթե որևէ քայլի դիմում են, անպայման դա համադրված է Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ եւս երկու հարց, պարոն Մարգարյան, Լեմկինի ինստիտուտը Թրամփին կոչ է արել օգնել, որ Բաքվում պահվող հայ գերիներն ազատ արձակվեն։ Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը հիշեցրել է, որ նախագահ Թրամփը նախընտրական արշավի ժամանակ խոստացել է պաշտպանել հայ քրիստոնյաներին։ Նկատել են, որ հայ առաքելական եկեղեցու հետևորդ քրիստոնյաները Սուրբ Ծնունդը նշում են հունվարի 6-ին եւ հորդորել են մինչ այդ ամեն ինչ անել, որ Բաքվի բանտերից հայ գերիները տուն վերադառնան։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Ցանկացած քայլ, որ կօգնի հայ գերիների վերադարձին, ողջունելի, անկախ թե դու ում կողմից կկատարվի, ինչպես տեղի կունենա, մեր բոլորի նպատակը պետք է լինի այն, որ ինչքան շուտ մեր գերիներին տեսնենք Հայաստանում իրենց հայրենիքում։ Բայց անկեղծ ասած ես լավատես չեմ, որ Ադրբեջանը կարձագանքի այդ քայլերին կամ Թրամփի այդ քայլերին։ Ամեն դեպքում ես շատ է խոսվում, որ ամեն դեպքում որոշ թվով գերիներ ամեն դեպքում ազատ արձակվելու են, այսինքն փորձելով որպես բարի կամքի դրսևորում, հատկապես ընտրությունների առաջ, ընտրություններից առաջ ինչ-որ բոնուս անել Նիկոլ Փաշինյանին, բայց հաստատ դրանք չեն լինելու Արցախի ղեկավարությունը, նախկին ղեկավարությունը, ովքեր այսօր ռազմագերու կարգավիճակով պահվում են Ադրբեջանի բանտերում։ Ես վստահ եմ, որ նրանց ամեն դեպքում նրանց անուն չի ներառվելու այդ ցանկի մեջ։ Ամեն դեպքում ես հուսով եմ, որ Լեմկինի ինստիտուտի այդ ջանքերը իրականություն կդառնան նախագահ Թրամփի աջակցությամբ, հնարավոր կդառնա ինչ-որ գերիների վերադարձի։ Ամեն դեպքում նույնիսկ մեկ հայ գերու ազատ արձակումը, ես կարծում եմ, ողջունելի քայլ է, բոլորս պետք է դա ողջունենք։ Հիմա Հայաստանի Հանրապետության իշխանությունների բացարձակ անգործության պայմաններում, հիմա եթե միջազգային նման կառույցներ ունեն հնարավորություններ, փորձում են այդ հնարավորություններից օգտվելով, այդպես ասած, նախագահ Թրամփին կոչ անել, որ դա անի, կարծում եմ դա ողջունելի է։ Իհարկե միայն Լեմկինի ինստիտուտը չի, բնականաբար Հայ դատի հանձնախմբերը, մյուս կառույցները հայկական, որոնք աշխատում են Միացյալ Նահանգներում, թեև այդպես շատ էլ չեն բարձրաձայնում, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ բոլորը նույն ուժգնությամբ, նույն հզորությամբ այդ գծով աշխատանք են տանում, փորձում են ամեն կերպ ապահովել հնարավորինս հնարավորություն, պայմաններ ստեղծել, որպեսզի ինչքան շուտ մենք կարողանանք դրան հասնել, որ մեր ռազմագերիները ազատ արձակվեն։ Տա Աստված, որ այդ իրականություն դառնա, հույսով որ դրա ականատեսը կլինենք Ի վերջո պիտի Թրամփը պատասխան տա, իրենք են հայտարարում, իր վարչապետն է հայտարարում, որ բոլոր նրանք աշխարհի քրիստոնյաները, որոնք կհալածվեն, հալածողները ըստ էության պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Եվ ժամանակն է գործելու, ոչ թե երկերեսանիություն դրսևորելու։ Նախորդ մեր զրույցում դուք անդրադարձաք այդ թեմային, եւ այս մասով իհարկե նաեւ մենք անդադ նշում ենք, որ մեր Սփյուռքն էլ իրապես անելիք ունի, մանավանդ Միացյալ Նահանգների Սփյուռքը, ճնշում գործադրելով, դիմելով, խնդրելով Թրամփին, հիշեցնելով իր խոսքերը կամ, այսպես ասենք, հակադիր բևեռին ասելով, որպեսզի այդ ճնշումները իրացնեն։ Ես կրկին եմ ասում, ես հաստատ ձեզ վստահեցնում եմ, որ այդ ճնշումները մեր կառույցների կողմից, որ այստեղ կան, իրականություն դառնում են Հայ դատի եւ մյուս հայկական կառույցների կողմից, այնպես չի, որ անտեսվել է, չի խոսվում։ Հիմա հրապարակային դրանք գուցե չեն բարձրաձայնվում, չեն խոսվում ինչ որ նկատառումներից ելնելով, բայց այդ աշխատանքը տարվում է։ Բայց մի կողմից, այդպես ասած, համայնքային ջանքերի, եթե ուզենանք այդ տեսակետից նայենք, մի քիչ, այդպես ասած, հիմա խոսվում ամերիկահայության մասին, բայց ամերիկահայությունը չափազանց այսպես պառակտված եւ ցակուցրի վիճակի մեջ այսպես միասնական ճակատ ստեղծելը բավական դժվար է, ինչպես ասենք Հայաստանում շատ դժվար է լինում ընդդիմությանը, դե բոլորը նույն նպատակն են հետապնդում Նիկոլին հեռացնելը, բայց բոլորին համախմբելը դժվար է։ Այստեղ էլ դժբախտաբար նույն խնդիրը կա, այսինքն միասնական քայլեր ձեռնարկելու, բայց ամեն դեպքում ես էլ հավատացած եմ, այո, որ Սփյուռքը մեծ անելիք ունի այս կապակցությամբ, հատկապես ամերիկահայությունը նախագահ Թրամփին հիշեցնելու, որ իր հայտարարությունները, հայտարարությունը որ կատարել։ Ամեն դեպքում, բայց հիմա նախագահ Թրամփի բնավորությունից էլ ելնելով, հիշում եք այդ իրավիճակը, որ ստեղծվեց, իրան մի բան հիշեցրեցին, ինքը տեղի վրա մի բան հայտարարեց, հիմա հիշում է այդ հայտարարությունը, չի հիշում, չգիտեմ, բայց դա ամեն դեպքում չի արդարացնում։ Մենք ամեն դեպքում պետք է մեր աշխատանքը տանենք եւ փորձենք իրեն հիշեցնել իր այդ հայտարարությունը, ինչպես հիմա Լեմկինի հաստատությունն է արել, մենք էլ նաեւ պիտի, կարծում եմ, այո, անշուշտ պետք է Սփյուռքը իր աշխատանքը տանի եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ տանում են եւ սրանից հետո էլ կտանեն այդ աշխատանքը։ Եվ վերջին հարց, երեկ Թրամփը հայտարարում է. «Հուսով եմ Ուկրաինան արագ կգործի, քանի որ Ռուսաստանն այլևս այնտեղ է», նկատի ունենալով, որ այլևս ռուսական զորքը խշշվել է էլ ավելի խորքերը Ուկրաինայի, եւ Մակրոնի հայտարարությունը. «Ժամանակն է, որ Եվրոպան վերսկսի երկխոսությունը Ռուսաստանի հետ»։ Բրյուսելում ԵՄ գագաթաժողովից հետո հայտարարեց Մակրոնը։ Խնդրեմ։ Գիտեք, հիմա խաղաղության նախագիծը հստակ գոյություն ունի, այսինքն կարծում եմ ջանքերը շատ հստակ են, որ ուղղված են Ուկրաինայի հարցի լուծմանը։ Հիմա ամբողջ կարծես դիմադրությունը միայն Ուկրաինայի կողմից է, որ այդպես ասած փորձում է ավելի նպաստավոր պայմաններով այդ իրավիճակից դուրս գալ։ Հիմա շատ հետաքրքիր է հիմա Զելենսկու պահվածքը, եթե համեմատենք Նիկոլ Փաշինյանին, մենք բոլոր Զելենսկուն ծաղրում ենք, որպես այդպես ասած կոմեդիան, որ եկավ դարձավ նախագահ, իր երկիրը մատեց այդ վիճակի, բայց գոնե այդքան հասկանում է, որ երկրի տարածքներ հանձնելը միայն իր վրա պատասխանատվություն չի կարող վերցնել, եւ տեսնում եք իր վերջին հայտարարությունները, որ եթե պիտի տարածքներ ինքը զիջի, դա պետք է լինի ժողովրդի կամքով, ժողովրդի, այդպես ասած, որոշումով։ Հիմա համեմատեք Նիկոլի պահվածքի հետ, թե ինչպես ամեն ինչ Արցախը դրեց ու արդարացրեց ամեն ինչը, որ այդպես նախկինում արդեն ամեն ինչը տրված էր, ինքը միայն, այդպես ասած, ոչ մի դերակատարություն չուներ, տեղի ունեցավ։ Ամեն դեպքում ուզում եմ մի հատ մեր համեմատություն անցկացնել, որ նաև մեկ այդ հնարավորությունը Նիկոլը ուներ անելու, կանգնելու, չզիջելու, պահանջելու ինչ-որ բան, եթե պիտի պատերազմը ավարտվի, եթե ինքը պիտի պարտվող կողմը լինի, այնուամենայնիվ պատվավոր կերպով պարտվի այս պատերազմում, հնարավորինս իր վրայից պատասխանատվությունը վերցնի, ինչ որքան կարող է ժամանակ շահի, ինչը տեսնում ենք Զելենսկին, որ ինչպես է անում, ամեն անգամ բանակցությունների նստելու խաղաղության նախագծեր գալիս է հասնում է վերջի փուլին, խառնվում է ամեն ինչը, իհարկե վերջին հաշվով տուժող իրենք են լինում, որտեվ ամեն անգամ նույն նոր տարածքներ են կորստում։ Ամեն դեպքում իրավիճակը հիմա էս վիճակը Ռուսաստանը, եթե չեմ սխալվում, Պուտինը հայտարարել է, որ եթե այս անգամ էլ խաղաղության համաձայնագիրը չլինի, էլի տարածքների կորուստ է ունենալու Ուկրաինան եւ հաստատ այդպես է լինելու։ Եվ ես կարծում եմ Միացյալ Նահանգները արդեն աջակցությունը կտրել է, ֆինանսական աջակցություն չի ցուցաբերում, Եվրոպան էլ արդեն հասկացել է, որ ամեն դեպքում հավիտյան չի կարող այս իրավիճակը շարունակվել, վերջին հաշվով ինքը իր ժողովրդին էլ պետք է պատասխան տա այդ ամբողջ գումարների դիմաց, զենքի դիմաց, որ տալիս է Ուկրաինային, հանուն ոչինչի պատերազմ է մղվում, եւ գուցե հիմա խաղաղությունը շատ ավելի նպաստավոր տարբերակ է բոլոր կողմերի համար։ Հիմա կարծում եմ տարբեր կողմերի ճնշում են գործադրում Զելենսկու վրա, որ կարողանան այդ համաձայնությանը հասնել։ Հիմա տարածքների հանձնման խնդիրը քաղաքական ամենաբարդ հարցն է, քիչ առաջ էլ ասացի, Նիկոլը շատ հանգիստ ամեն ինչը տվեց եւ խնդիրը փակեց, բայց տեսնում ենք Զելենսկին չի հանձնում եւ իրավիճակը այսպես շարունակվում է։ Թե որքան հիմա կկարողանա ինքը դիմադրել, վերջում կհայտնվի Նիկոլի դիրքի մեջ, ամեն ինչը կհանձնի, թե մի ավելի այդպես ասած ուրիշ լուծում կգտնեն, կարծեմ պիտի սպասենք ժամանակը, տեսնենք ինչ կլինի։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Հաջողություն ձեզ։